Էրդողանը հեռանում է Թուրքվե լուծաբանը մանրամասների հայտնել։ Սլիմ կետը եմագրում է։ Թուրքական անդիմատիր լրատվամիջոցի վելուծաբան Էրգուն Բաբահանը իր Էրդողանը կհեռանա, բայց անախորժությունները չեն ավարտվի հոդվածում, անդրադարձել է ներկայիս Թուրքիայի քաղաքական ու տնտեսական անհեռանկարությանը։ Էրմենի Հաբեր։ Հոդվածում նշվում է, որ Թուրքիան չի կարող լինել տնտեսական այն մոդելի մասը, որն ընդգրկում է արևմտյան Եվրոպան, կենտրոնական Եվրոպայի մի մասը և ի վերջո արևելյան Ասիայի առաջին կղզիների շղթան։ Ըստ Բաբահանի, հիշյալ մոդելը հիմնված է ազատ և արդար ընտրությունների և դինամիկ շուկայական տնտեսության վրա։ Դրանք են արևմտյան լինելու առավելությունները և, ինչպես նշում է ամերիկացի պատմաբան Ստիվ Ֆ. Կոտկինը, առավելություններ, որոնք երբեք չպետք է թերագնահատել։ Եվ ուրեմն ի՞նչն է խնդիրը, արդյոք աշխարհագրությունը ճակատագիր է։ Դա աշխարհագրություն չէ, դա աշխարհաքաղաքականություն է, իրիսկ հարցադրմանը պատասխանում է հոդվածի հեղինակը։ Թեև Թուրքիան վերջին 200 տարին ծախսել է արևմուտքին ինտեգրվելու համար, թեև 70 տարի է ինչ ՆԱՏՕ-ում և ի վերջո վերսկսել է տապալված բանակցային գործընթացը Եվրամիության հետ, միևնույն է, արդյունքում նա դեռևս սև կայսրության ժառանգորդ է։ Հոդվածի հեղինակի համոզմամբ այսօր Թուրքիայում գրեթե բոլորը հավատում են, որ Էրդողանի անձի վրա հիմնված AKP MHP վարչակարգի փլուզումը ճանապարհ կհարթի Թուրքիայի համար։ Իհարկե, ճնշող ռեժիմի ավարտը թեթևացում կբերի, հանգստություն կտա, բայց հիմնական խնդիրը ըստ էության չի լուծվի։ Թուրքիայի խնդիրը մոնիզմի մեջ է, այն է, որ նա իր պատմության ընթացքում երբեք չի կարողացել ապահովել կյանքի և ունեցվածքի անվտանգությունը, և նա ունի խանդ ու զայրույթ արևմուտքի հանդեպ։ Արևմուտքը կարևոր է միայն ռազմապես և տեխնոլոգիապես ուժեղ լինելու առումով, այն ամբողջական չէ իր ներկայացրած արժեքներով։ Այդ իսկ պատճառով քրդական խնդրի վերաբերյալ արևմուտքի հիշատակումները դիտվում են ոչ թե որպես մարդու իրավունքների խնդիր, այլ որպես Թուրքիան մասնատելու իմպերիալիստական ծրագիր, գրում է Թուրքվե լուծաբանը։ Մոնիզմը փիլիսոփայական համակարգ է, ըստ որի ֆիզիկական և հոգեկան բոլոր երևույթների, մատերիայի և ոգու բոլոր երևույթները ծագում են մեկ սկզբունքից, կարող է լինել իդեալիստական մոնիզմ և մատերիալիստական մոնիզմ, հակադրվում է դուալիզմին։ Հոդվածում նաև նշվում է, որ ներկայիս Թուրքիան չի ներառում այնպիսի մի համակարգ, որը երկրում կապահովի արևմտյան տիպի ժողովրդավարություն, իրավական համակարգ, խոսքի ազատություն, կյանքի և ունեցվածքի անվտանգություն։ Թուրքիան չի կարողանա դուրս գալ այս արտասովոր շրջանից առանց ժողովրդավարության խնդիրները լուծելու, իրավական պետություն կառուցելու և քրդերին հավասար քաղաքացիներ ճանաչելու։ Մենդերես Դեմիրել Չիլլեր Էրդողան հաջորդականությամբ մեր հիշողության մեջ դաջված կոռուպցիան, անօրինականությունը և ուժեղ տղամարդու մոդելը դեռ շարունակելու են վերարտադրվել։ Խնդիրը ոչ միայն ղեկավարության մեջ է, այլև այն վերարտադրող կառույցի, եզրակացնում է Բաբահանը։